Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը հաղորդագրություն է տարածել Twitter-ում։ Այս վերջին իրադարձություններն ազդարարում են, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը վերահսկողությունից դուրս գալու վտանգի տակ է։ Հետևանքներից տուժում են տարածաշրջանի քաղաքացիական անձինք, նրանք զոհվում են, տառապում վնասվածքներից։ Ռազմական գործողություններն առաջնագծի տարբեր ուղղություններով ինտենսիվ կերպով շարունակվում են։ Պաշտպանության բանակը հատկապես թեժ մարտեր է մղում Ասկերանի շրջանի Ավետարանոց, Սղնախ եւ Ակնաղբյուր հատվածում։ Թշնամին ունի կենթանի ուժի մեծ կորուստներ, հաղորդում է Արցախի հանրապետության նախագահի խոսնակ Վահրամ Պողոսյանը։ Ամբողջ հայությունը կռվելու է անմնացորդ եւ անհրաժեշտ ճշգրիտ հասցված հակահարվածը հակառակորդի համար կործանարար փլուզման էֆեկտ է ունենալու, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովհաննիսյանը հայտարարել է, որ Արցախի պաշտպանության բանակը Արցախի հարավային ճակատում այս պահին առկա ռազմաճակատային բնագծին չի համակերպվի։ Հրադադարի գնալը քաղաքական հարց է, բայց մեր ռազմական պլաններում այս վիճակին համակերպվել չկա։ Մեր պլաններում այս գործողություններն են։ Իրանը պատրաստել է Ղարաբաղի խնդրի կարգավորման իր տարբերակը տարածքային ամբողջականության հիմքով եւ պատրաստվում է ներկայացնել Բաքվում, Մոսկվայում, Երևանում եւ Անկարայում։ Հեռախոսազրույց են ունեցել Պուտինը եւ Էրդողանը։ Վերջինս առաջարկել է երկուսով լուծել խնդիրը։ Ալիևը հանկարծ առանց նախապայմանների բանակցելու պատրաստակամություն է հայտնել։ Հայկական կողմը ունի մեկ խնդիր՝ ներկա ուժերն ու ռեսուրսները կենտրոնացնել թշնամու վճռական հակահարված հասցնելուն։ Ռազմաքաղաքական ղեկավարությունը կարծես թե մոտ է հայկական շահերի ու իրավունքների հիմքով ռազմավարության ձևակերպմանը։ Պաշտպանության բանակը հայտարարել է, որ մեր ստորաբաժանումների նահանջած վայրերում ստեղծվում են ահաբեկչական բազաներ։ Դրանք չեզոքացնելն ու հակաահաբեկչական պայքարը շարունակելը նոր խորությամբ ոչ միայն չի հակասում զինադադարի պայմանավորվածություններին, այլև նպաստում է դրան։ Մեր պլաններում այլ գործողություններ են, այլ բնույթի եւ տարածքի, ասել է Արծրուն Հովհաննիսյանը։ Մեր գործընկերներն ու հակառակորդներն իրենք են քանդել ամեն պայմանավորվածություն։ Իրանը հարձակողական ստորաբաժանումներ է տեղակայել հյուսիսային սահմանին եւ անվտանգային որևէ ոտնձգության դեպքում կտա շատ կոշտ պատասխան։ Այդ մասին խոսել է Իրանի բանակի ցամաքային ուժերի հյուսիսարևելյան շրջանի շտաբի հրամանատար Ալի Հաջիլուն, որը հայտնել է սահմանին բանակի 321-րդ հարձակողական շարժողական բրիգադի որոշ ստորաբաժանումների տեղակայման մասին։ Ուշադրության է արժանի ստորաբաժանումների բնույթը հարձակողական, ինչը նշանակում է, որ Իրանի հյուսիսային սահմանին ռազմուժի տեղակայումը չի սահմանափակվում պաշտպանական խնդիրներով, այլ կերպ ասած Իրանը պատրաստվում է հարձակողական գործողությունների, ինչը թույլ է տալիս եզրակացնել, որ Թեհրանը չի սահմանափակվելու իր սահմաններով։ Այսինքն Իրանը անհրաժեշտության դեպքում պատրաստվում է ռազմական գործողությունները սահմանից այն կողմ տեղափոխելու եւ խնդիրներ լուծելու գործողության։ Հարցն այն է, թե որ դեպքն է համարվում անհրաժեշտություն։ Ըստ ամենայնի խոսքը Իրանի տարածքի հանդեպ ֆիզիկական ոտնձգության ռիսկի մասին չէ, կամ միայն դրա մասին չէ։ Իրանը թերևս զորքի բնույթով ակնարկում է, որ անվտանգային ռիսկ եւ ոտնձգություն է դիտարկելու, նաեւ սահմանից անդին որոշակի փոփոխությունների հավանականությունը կամ վտանգը։ Մասնավորապես այդ համատեքստում ուշադրության է արժանի այն, որ Թուրք-Ադրբեջանը ահաբեկչական գրոհի թուրքական պլանում ուրվագծվում է Նախիջևան-Ադրբեջան ցամաքային կապի նպատակը։ Հենց այդ դիտարկումն է թերևս Իրանին տվել հարձակողական ստորաբաժանումների տեղակայման հիմք, հայտարարելով, որ Թեհրանը թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություն։ Ավելորդ է խոսել այն մասին, որ Նախիջևան-Ադրբեջան ցամաքային կապը գործնականում լինելու է Իրանի շահի ու անվտանգությանը հասցված թուրքական էական հարված։ Սակայն խնդիրը թերևս Հայաստանի Հանրապետության Մեղրու սահմանագոտին չէ։ Իրանի համար սկզբունքային է որոշակի անվտանգության գոտու հարցը։ Այն իմաստով, որ Մեղրին չվերցվի թուրք-ադրբեջանական չակերտավոր ակցանի մեջ, թողնելով այսպես ասած բլիցկրիգի վտանգի տակ։ Հատկանշական է, որ իրանցի թե քաղաքական, թե ռազմական պաշտոնյաներ այս օրերին այցելում են Խուդաֆերինի շրջան, ուր առաջխաղացում է արձանագրել Թուրք-Ադրբեջանը ահաբեկչական միավորումը։ Ըստ ամենայնի դրանից ավելի առաջխաղացումը Իրանն այլևս դիտարկում է կենսական սպառնալիք, նաև իր սահմանի համար, ինչն էլ ի պատասխան փորձում է զգուշացնել հարձակողական ստորաբաժանումների տեղակայումով։ Ի վերջո թուրքական ագրեսիան կարող է ռեգիոնում
ռացիոնալ քաղաքական օրակարգում առաջ բերել։ Հայաստանի հարավի անվտանգային հարց եւ այստեղ դաշնակցային պարտավորության շրջանակում ռուսական զինուժի որոշակի տեղակայման խնդիր։ Առավել եւս, որ այս օրերին տեղի է ունեցել ռուսական ռազմական ժամանակավոր ճամբարի տեղակայում։ Իրանի համար ինչպես անցանկալի է թուրք-ադրբեջանական չակերտավոր մոտիկությունը, այնպես էլ ցանկալի չի լինի Հայաստանի հարավում ռուսական ռազմական մշտական ներկայությունը, ինչը Թեհրանն ակնարկել է տարիներ շարունակ։ Միաժամանակ Թեհրանի համար պարզորոշ տեսանելի է այն անվտանգային սպառնալիքը, որը կարող է առնվազն լինել այդ օրինակ հարցերի քննարկման հիմքում։ Իրանն ունի դա թույլ չտալու տարբերակ։ Հաջորդ թիվ խնդրում ենք բաց մի թողեք այն տեղեկությունները, որը կներկայացնենք, պինդ եղեք։ Ռուսաստանցի քաղաքագետ Ստանիսլավ Տարասովի կարծիքով Վաշինգտոնում Մայք Պոմպեոյի հետ կայացած հանդիպումից հետո Ժնևում Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների կայանալիք հանդիպումը կարևոր է։ Կարծում եմ կմշակվի կոմպրոմիսային ինչ-որ տարբերակ։ Հայկական կողմն արդեն համաձայնել է կոմպրոմիսային տարբերակին, եւ ըստ երևույթին Ադրբեջանն այն ընդունել է։ Ինչու, որովհետեւ կա մեծ ճնշում կրակի դադարեցման հետ կապված։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա. «Մեր զրուցակիցը բերեց Թուրքիայի ու Ռուսաստանի նախագահների հեռախոսազրույցը։ Ժնևում կայանալիք հանդիպման ժամանակ կքննարկվեն պայմանները, առաջինը կրակի դադարեցում եւ անցում բանակցությունների կոմպրոմիսային սկզբունքների վրա։ Շատ մանրամասներ ինձ հայտնի չեն, բայց ըստ երևույթին կլինի վերադարձ մադրիդյան սկզբունքների այս կամ այն սցենարին»։ Քաղաքագետի խոսքով Թուրքիան եւս այսօր բարդ իրավիճակում է։ Նախ առաջ իրենք չէին նախատեսել, որ պատերազմը մեկ ամսից ավելի կտևի, իսկ քանի որ պատերազմը շարունակվում է, գլոբալ անկայունության հիմքեր են ստեղծվում։ Հիմա նախատեսվում է Իրանի փոխարտգործնախարարի այցը եւ իրերի այսպիսի դասավորության ստատուս քվոյի այսպիսի պայմաններում բացառված չէ, որ խաղի մեջ մտնի նաեւ Իրանը։ Իրանը այնքան էլ գոհ չէ Թուրքիայի տարածաշրջանային ազդեցության մեծացումից։ Երկրորդ կարևոր փաստն այն է, որ Մոսկվան եւս գոհ չէ իրավիճակից։ ՌԴ նախագահ Էրդողանի հետ քննարկում է Ղարաբաղյան խնդիրը, չնայած դա իր թեման չէ։ Դա Ալիևի թեման է։ Ինչպես գիտեք, Ալիևը Մոսկվա չի զանգում, Էրդողանի թիկունքում է թաքնված։ Վաշինգտոնը, Փարիզը եւ Մոսկվան կարծում են, որ պետք է պահպանել Մինսկի խմբի մանդատը ու այդ ֆորմատով շարունակել բանակցությունները, բայց ներկայիս փուլում բանակցությունները կարող են միայն կրակի դադարեցման մասին լինել։ Նայեք ինչքան շատ զոհեր կան երկու կողմից էլ, ու այս իրավիճակը իմ կարծիքով թե Ադրբեջանի ու թե Հայաստանի դիվանագիտության տապալումն է։ Ֆակտոր AM-ի հարցազրույցը գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության կենտրոնի ղեկավար քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Հարց. Պարոն Գրիգորյան, Ալիևը հայտարարել է, թե պատրաստ է առանց նախապայմանների Մոսկվայում հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ, սակայն ասել է, թե կարծում է, որ Երևանը կարող է կառուցողական աշխատել։ Ձեր մեկնաբանությունը կխնդրեի։ Գրիգորյան. ահաբեկիչ պետության ղեկավարի ասածն ինձ համար ոչ մի արժեք չունի։ Իրենք բազմիցս ասել են, որ պատրաստ են բանակցել, 3 անգամ զինադադար կամ հրադադար հաստատելու Ռուսաստանի, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի նախաձեռնությունները մերժեցին, խախտեցին։ Ուրեմն իրենց հավատալն անիմաստ է։ Ավելին, ես հուսով եմ, որ մեր հասարակությունն այդքան հասունացած է, որ չի հավատա։ Դա շատ վտանգավոր է։ Եթե նայեք, թե ինչ կատարվեց կրակի դադարեցման մասին 3 պայմանավորվածություններից հետո, կտեսնեք, որ իրենք առաջընթաց ունեցան հենց այդ օրերին։ Պարզապես ուզում եմ ասել, որ իրենց հավատալ պետք չէ։ Սա հերթական հայտարարությունն է մեր ուշադրությունը շեղելու համար մեր գործերից։ Մենք պետք է գործենք նպատակաուղղված եւ Հայաստանի եւ Արցախի հասարակությունը, եւ Սփյուռքահայությունն ու մեր բանակն ու Նիկոլ Փաշինյանը։ Հարց. բայց առաջին անգամ է Ալիևը հայտարարում, որ Բաքուն պատրաստ է առանց նախապայմանների հանդիպել։ Սա ձեր կարծիքով հենց շեղելու նպատակն ունի։ Գրիգորյան. չեմ հավատում, որ Ալիևն անկեղծ է, բայց եթե տրամաբանորեն վերլուծենք, Լեռնային Ղարաբաղի շուրջ 2 թե 3 շրջան վերադարձրեց։ Մեզ համար բավական ընդլայնեց պաշտպանության գիծը, ինչը շատ խնդիրներ է առաջացնում պաշտպանության հետ կապված, եւ հիմա համաձայն է։ Այդ հայտարարությունն ավելի շատ ուղղված է միջազգային հանրությանը։ Գիտեք, որ միջազգային հանրությունը շատ լարված է Ալիևի դեմ, եւ այստեղ է, որ մենք պետք է դիվանագիտորեն մտածենք ու զգույշ լինենք, որ հերթական անգամ չխաբեն ու եւս մեկ շրջան չվերցնեն եւ ասեն. մենք պատրաստ ենք։ Ինքն այդ մեսիջն ուղարկում է ոչ թե մեզ, այլ միջազգային հանրությանը։ Դուք մեզ քննադատում եք, բայց մենք համաձայն ենք, Հայաստանը համաձայն չէ։ Դա հնարք է, որին պետք չէ հավատալ։
Հարց. Պարոն Գրիգորյան, ադրբեջանական զինուժը կրկին Ստեփանակերտն ու Շուշին է հրթիռակոծել, ընդ որում Ստեփանակերտի պարագայում հարվածներ են հասցվել ծննդատանը, եւ այս ամենը կրակի դադարեցման մասին պայմանավորվածության պայմաններում, ինչպես հասկանալ միջնորդների ջանքերը անտեսելու Բաքվի շարունակական պահվածքը։ Գրիգորյան. Բաքուն մի քանի հարց է լուծում, ավելի ճիշտ Թուրքիան։ Անտեսելով Ռուսաստանի, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի նախաձեռնությունները իրենք ասում են. մենք ենք այստեղ տերը։ Անկարան ասում է Բաքուն կանի այնինչ մենք ենք ասելու։ Մեզ խնդրեք, կարող է Բաքուն կանգնեցնի իր գործողությունները։ Անկարայի գլխավոր մեսիջը դա է, չեք կարողանալու դադարեցնել պատերազմը մինչև մենք չասենք։ Թրամփն էլ ասաց, Կոսովոյի տարբերակը կարող ենք այստեղ կիրառել։ Ոգևորված նախաձեռնեց այդ հրադադարը։ Հիմա մենք մեր դիվանագիտությունը, մեր հասարակությունը պետք է հասնենք նրան, որ թասիբի գցենք աշխարհին, բացատրել, որ Թուրքիան լուրջ խաղ է տանում։ Կառավարությունը բոլոր միջոցները կկենտրոնացնի Արցախում վնասները վերականգնելու համար։ Ղուլարյան. Արցախում ընթացող պատերազմը բացի ցավալի մարդկային կորուստներից պատճառել է նաև տնտեսական լուրջ կորուստներ։ Քանդվել են մեծ թվով շենքշինություններ, ենթակառուցվածքներ, վնասվել են նաև ճանապարհները։ Այս խնդիրներն ուսումնասիրելու համար օրեր առաջ Արցախ էր այցելել ՀՀ քաղաքաշինության կոմիտեի նախագահի պաշտոնակատար Արմեն Ղուլարյանը։ Նա ընդգծում է վնասները շատ մեծ են, սակայն իրավիճակի կարգավորումից հետո ամբողջ ռեսուրսները կենտրոնացվելու են, որպեսզի դրանք վերականգնվեն։ Հարց. Պարոն Ղուլարյան, Արցախը թշնամու հրետակոծությունների հետևանքով նյութական մեծ վնասներ է կրել։ Օրեր առաջ այցելել էիք Արցախ տեղում իրավիճակին ծանոթանալու նպատակով։ Թեև դեռ պատերազմական գործողությունները չեն ավարտվել, սակայն կխնդրեի ձեր նախնական դիտարկումները ներկայացնել, թե ընդհանուր առմամբ ինչ վնասներ են հասցվել շենքշինություններին, ենթակառուցվածքներին։ Ղուլարյան. Հոկտեմբերի 17-ին Հայաստանի շինարարների միության նախագահ Գագիկ Գալստյանի հետ եղել ենք Ստեփանակերտում եւ հանդիպել ԱՀ քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանի հետ։ Շրջել ենք Ստեփանակերտում, ուսումնասիրել հրետակոծությունից մասնակի կամ ամբողջությամբ քանդված բազմաբնակարան շենքերը, անհատական բնակելի տները, հասարակական նշանակության օբյեկտները։ Բազմաթիվ վնասներ է կրել քաղաքը թշնամու կողմից թիրախավորված ենթակառուցվածքները, ճանապարհները, ինժեներական կառուցվածքները։ Վերականգնման նպատակով կազմել ենք առաջին անհրաժեշտության շինանյութերի եւ որոշ կոնստրուկցիաների ցանկը։ Հանդիպումներ ենք ունեցել նաեւ Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի եւ պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանի հետ։ Քննարկումների ընթացքում ճշտվել են հրատապ խնդիրները եւ անելիքները։ Այցելել ենք նաեւ Շուշի եւ ծանոթացել Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցու վիճակին։ Հարց. Հավանաբար առաջացած խնդիրների գույքագրում եք իրականացրել։ Ձեր գնահատմամբ Արցախում շենքշինությունների եւ ենթակառուցվածքների քանի տոկոսն է այս պահին վնասված։ Քանի գյուղ, քաղաք, շենք, տուն կա, որ ունի վերականգնման կարիք։ Ղուլարյան. Այդ թվերը ես հիմա չեմ կարող ասել, որովհետև ծավալները փոփոխվում են։ Կարող եմ ասել, որ հազարավոր օբյեկտներ են վնասվել։ Մտածում եմ, որ մենք պետք է հիմա նախնական շինանյութի պահեստավորումներ իրականացնենք, ամեն ինչը ցուցակագրենք, հասկանանք ինչ քանակներ ենք կարողանում կուտակել, որ անհրաժեշտության դեպքում անհապաղ սկսենք վերականգնել շենքերը, տեխնիկական վիճակը ուսումնասիրել հասկանալու համար, թե արդյոք հնարավոր կլինի դրանք վերականգնել, թե նոր շենք պետք է կառուցել։ Հարց. Հնարավոր է ասել, թե պատերազմի ավարտից հետո որքան ժամանակում հնարավոր կլինի վնասները վերականգնել, հարկադրաբար իրենց տները լքած բնակչությանը վերադարձնել տուն։ Ղուլարյան. Ես կարող եմ Տավուշի օրինակով ասել, որ նախ մեր վարչապետի կառավարության պահանջն այն էր, որ վերականգնելը մենք պետք է լավագույն տարբերակով իրականացնենք, ամենաամուր, ամենագեղեցիկ, ամենաժամանակակից ձևով, նաև մաքսիմալ արագ։ Դրա համար հիմա կարող եմ միայն վստահաբար ասել, որ շատ արագ կմեկնարկեն այդ աշխատանքները, իսկ ծավալից ելնելով արդեն նաև ժամկետները կկարողանանք հստակեցնել։ Առաջին հերթին իհարկե պետք է մարդկանց կեցավայրը ապահովել, դպրոցները, մանկապարտեզները, ճանապարհներն ու ենթակառուցվածքները վերականգնել։ Ասեմ, որ նույնիսկ այս պատերազմական իրավիճակում Ստեփանակերտի քաղաքաշինության նախարարությունը, Ստեփանակերտի քաղաքապետարանը հրատապ վերականգնողական աշխատանքներ իրականացնում են։ Պետնախարարի եւ ՀՀ փոխվարչապետի համագործակցությունն է անընդհատ, այնտեղ բրիգադներ են ուղարկվել։ Բնակարանները թաղանթներով փակելու, կտուրը կառուցելու եւ այլ խիստ հրատապ աշխատանքներ են այսօր արվում։ Ջրի, գազի եւ էլեկտրաէներգիայի մատակարարման վերականգնողական աշխատանքները եւս անհապաղ իրականացվում են։ Այն խնդիրները եւ խոչընդոտները, որոնք հնարավոր է վերացնել, վերացվում են։ Հարց.
Ինչպես Տավուշի հրետակոծությունից հետո որոշվեց նոր որակի զարգացած համայնքներ ստանալ, հնարավոր է Արցախը ևս այլ որակի եւ տեսքի վերականգնվի։ Ղուլարյան. Ես համոզված եմ, որ այդպես էլ կլինի։ Ասեմ նաև, որ Արցախում ինչ արվում էր վերջին 2-3 տարվա ընթացքում նույնպես շատ ժամանակակից է եւ ներկա պահանջներին համապատասխան։ Հարց. Այս պահին կան համապատասխան միջոցներ վերականգնման աշխատանքներ իրականացնելու համար, թե շինարարական պարագաների, թե մարդկային ռեսուրսների եւ թե ֆինանսական առումով։ Ղուլարյան. Այսօր բոլոր միջոցները եւ անհրաժեշտ բոլոր հնարավորությունները գնում է պաշտպանական նպատակներին։ Համոզված եմ, որ վերականգնողական աշխատանքները սկսելիս ամբողջ ուժերը կկենտրոնացվեն այդ վնասները վերականգնելու եւ պատերազմի հետքերը վերացնելու ուղղությամբ։ Կառավարությունը բոլոր միջոցները կկենտրոնացնի, մենք բոլորս ազգովի պարտավոր ենք դրանք վերացնել։ Հարց. Հայաստանի տարածքին ևս հարվածներ են հասցվել։ Կարող եք ասել, թե ինչ ծավալի են այստեղ առկա նյութական վնասները։ Վնասների վերականգնում իրականացվում է արդեն, թե սպասում եք պատերազմի ավարտին։ Ղուլարյան. Որոշ հարվածներ եղան Վարդենիսում, դրանց մարզպետարանները եւ համայնքապետարանները անմիջապես արձագանքել են։ Այդ խնդիրներն անմիջապես նրանց հսկողության տակ է առնվել։ Ես առիթ ունեցել եմ խոսելու նաև մարզպետի հետ։ Օպերատիվ աշխատանք իրականացվում է, բայց իհարկե այսօր մեր բոլորիս նպատակը սահմաններն են ու պատերազմական գործողությունները արագ ավարտելը։